Սարգսես Մեսիգի Սամսոնյանը ներգրավում եմ Պալասանյան Թաշինգ սոցիալական կուսակցության կուսակցությունը։ Քանի որ առաջադրվել եմ քաղաքական ուժի կողմից, մեր քաղաքական ուժի կողմից որպես քաղաքապետի տեխնազու, կարճ կուզենայի ներգրավել իմ պատկերացումները քաղաքի կառավարման եւ ապագայի վերաբերյալ։ Աշխատանքային գործունեությունս սկսել եմ Պադանի տարեկից որպես բանվոր Գյումրու գարեջրի գործարանից։ Աշխատանքային տարիներից վերջին տարիները կապված են Գյումրու քաղաքապետարանի հետ։ 2012-ից 2016 թվականները աշխատել եմ բյուջեի եկամուտների հաշվառման և հավաքագրման բաժնում սկզբից առաջադար մասնագետ, այնուհետև բաժնի պետի տեղակալ։ 2016-ից 2018 թվականները աշխատել եմ բնակտնտեսության և համատիրությունների համակարգման բաժնում որպես բաժնի պետ։ 2018 թվականի սեպտեմբերից ղեկավարել եմ Գյումրու կոմունալ ծառայություն համայնքային բյուջետային հիմնարկը։ Զբաղեցրած պաշտոնների բազմազանությունը ինձ հույս և վստահություն է տալիս, որ հոգսաշատ քաղաքի քաղաքապետի պատասխանատու պաշտոնում կարողանամ արտարացնել մեր քաղաքացիների սպասելիքները։ Որպես քաղաքապետի տեխնազու ինչպիսի քաղաք եմ երազում տեսնել 5 տարի անց։ Կարծում եմ, իմ երազանքները շատ չեն տարբերվում մեր մյուս համակարգացիների երազանքներից։ Բարեկարգ, կանաչապատ, հանգիստ, համախմբված, մաքուր, զարգացող և իր ապագային վստահ նայող քաղաք։ Շատ ավելի կարևոր է ճանապարհները և միջոցները, միջոցների ընդրությունը այս երազանքներին հասնելու համար։ Խնդրենների այն համախումբը, որ ունի մեր Գյումրին, մեզ չի թույլ տալիս այլ ընդրանք, քան միասնական և թափանցիկ, համերաշխ մթնոլորտում բոլոր կարող ուժերի օգտագործմամբ քաղաքի զարգացման ընթացքը էլ ավելի արագացնել։ Մոտ 3000 բնակ։ Ներքաղաքային շուրջ 70 կիլոմետր դեռևս անբարեկարգ փողոց։ Աշխատատեղերի պակաս։ Զբոսաշրջային ենթակառուցվածքների դեռևս ոչ բավարար վիճակ։ Գյումրու վայել հարմարավետ և արժանապատիվ տրանսպորտային համակարգի բացակայություն։ Քաղաքի ծայրամասերում երիտասարդական և ընտանեկան ժամանցի հարմարավետ հանգստի բացակայություն։ Աղբի վերամշակման ժամանակակից համակարգի բացակայություն։ Սրանք մի մասն են այն խնդիրների, որոնց որպես քաղաքապետ ամենօրյա իմ աշխատանքում հետամուտ եմ լինելու, եթե հարգելի ավականիներ, ստանամ ձեր վստահության քլին։ Շնորհակալություն։